Հունիսի 4-ից 6-ը Մոսկվայի տուն մշակութագործարարական կենտրոնում անցկացվեց Մանկության աշխարհ Expo 2011 5-րդ միջազգային ցուցահանդեսը, նվիրված երեխաների պաշտպանության միջազգային օրվան։ Ցուցահանդեսին մասնակցում էր նաև Զանգակ հրատարակչությունը, որն առանձին տաղավարում ներկայացրել էր իր մանկական գրքերի լայն տեսականին։ Այն ընդգրկում էր նաև նոր հրատարակություններ։ Միջոցառման բացման օրը Զանգակ հրատարակչությունն իր տաղավարում անցկացրեց «Ներկայացնում են Պլաստիլինե հերոսները» խորագիրը գրող շարքի ժամանակակից հեքիաթներ մանկական գրքի շնորհանդեսը, որին ներկա էին գրքի հեղինակներ Էդվարդ Միլիտոնյանը, Ղուկաս Սիրունյանը, Վահագն Գրիգորյանը, Սուրեն Մուրադյանը, ինչպես նաև նկարիչ Լևոն Աբրահամյանը, ով հեքիաթների Պլաստիլինե հերոսների հեղինակն էր։ Շնորհանդեսը հագեցած էր ինքնատիպ, յուրօրինակ բովանդակությամբ։ Հաղորդավարը հյուրերին ներկայացրեց գիրքը, պատմեց, թե ինչպես է ծնվել գրքի վերնագիրը, ծանոթացրեց հեքիաթների բովանդակությանը, ինչը մեծ հետաքրքրություն առաջացրեց, և երեխաները սկսեցին հարցերով դիմել մանկագիրներին. Երեխա, մանկագիր, գիրք կապն ավելի ջերմ, մտերմիկ դարձավ, երբ հեղինակները սկսեցին սիրով պատասխանել փոքրիկների անկեղծ հարցերին։ Իսկ տաղավարում ցուցադրված Պլաստիլինե հերոսները, որոնք գրքի մի էջ էին ներկայացնում, իրենց ուշադրությանն արժանացրին ոչ միայն երեխաներին, այլև նրանց ծնողներին։ Նկարիչ Լևոն Աբրահամյանը օգնեց երեխաներին Պլաստիլինից հեքիաթների հերոսներ կերտել, ցույց տալով պատրաստման մի շարք կարևոր գաղտնիքներ։ Երեխաներին շատ ոգևորեց այն փաստը, որ Պլաստիլինե հերոսներ պատրաստելու մի քանի տարբերակ տրված է նաև գրքի վերջում, ինչը հնարավորություն կտա նրանց ինքնուրույն կերտել իրենց սիրած հերոսներին։ Երորիա ցուցահանդեսի ընթացքում Զանգակ հրատարակչության տաղավարը պարուրված էր տոնական մթնոլորտով, որտեղ յուրաքանչյուրն անկախ տարիքից հայտնվում էր մանկության զարմանահրաշ աշխարհում։